Շատ ջրեքի միջնակարգ դպրոցի 65 և նախակարդարանի 6 աշակերտները 23-24 ուստարին այդպես էլ հին 1980-ականներին կարուցված կիսականդ դպրոցում անցկացրեցին, թե պետ իրենց աչքի առաջ արդեն 4-որդ տարին է նոր դպրոց է կարուցվում։ Եթե երկու մասնաշենքը քանդվել են պայմանների սանհանգույցի հետ կապված, հոսող ջրի հետ կապված պայմանները սուղ են դպրոցում, սակայն կան տարրական պայմաններ դասապրոցեսը առկա ձևաչափով անցկացնելու համար։ Արդիականացումը դպրոցի շենքի միանշանակ անհրաժեշտ է, որպեսզի կարողանանք նոր կրթական մոտեցումների և պահանջներին զուգահեռ քայլել։ 2020-ի նոյեմբերին մեկնարկած շինաշխատանքը մի քանի անգամ դանդաղել է։ Առաջինը նախագծային փոփոխություններ, նախնական տարբերակում բացակայում էր ապաստարանը։ Այս փոփոխության համար շինարարը ևս կես տարի ժամանակ ստացավ։ Դպրոցը շահագործման հանձնելու վերջնաժամկետ սահմանվեց 2023-ի սեպտեմբերը, սակայն գործը կարմիր ժապավեն կտրելուն չհասավ։ Քաղաքաշինության կոմիտեի կողմից իրականացված այցելությունների ընթացքում հայտնաբերվել են թերություններ։ Մեկ անգամ դպրոցի ծածկի բետոնի դասը չի համապատասխանել նախագծով նախատեսված բետոնի դասին և ծածկը ամբողջությամբ քանդվել է։ Այս ծածկը, որը որ մենք տեսնում ենք, սա արդեն նոր իրականացված ծածկն է։ Թերությունները վերացնելուց հետո շինարարը շարունակել էր աշխատանքը, բայց հիմա էլ կոնստրուկցիոն թերություններ են ի հայտ եկել։ Բետոնացումն իրականացված է նորմատիվային խախտումներով, սյուների բետոնը որոշ տեղերում քայքայված է, սյան ելուստները ենթարկված են կոռոզիայի, բոլոր կցամասերը թողնված են մի հարթության մեջ, պաշտպանիչ շերտի հաստությունը խախտված է, զողերը շեղված են և չեն համապատասխանում իրենց նախագծային դիրքին։ Սա դեռ ամենը չէ, տանիքի մետաղական սյուները տեղադրված են թեք, բազում խախտումներով և նախագծային շեղումներով։ Հարկային նաև իրենց ճիշտ դիրքում չգտնվող և մի քանի կտորից բաղկացած սյուներ։ Ստեղծված հանձնաժողովը որոշում է կայացրել, որ դեռ ամբողջապես չկառուցված դպրոցի մի հատվածը պետք է քանդել։ Հանման աշխատանքները կապալառու կազմակերպությունը իրականացնելու է իր միջոցների հաշվին, ինչպես նաև հետագա վերականգնման աշխատանքները, քանի որ սա իր կողմից թույլ տված բաստողումների արդյունքում է։ Քաղաքաշինության կոմիտեի ձևավորած հանձնաժողովը վերջնական շրջայց անցկացրեց տարածքում և արձանագրեց, ամբողջությամբ քանդվում են մարզադահլիճի և հանդիսությունների դահլիճի բետոնե բլոկներից կառուցված արտաքին պատերը, մասնակի քանդվում են երկաթ բետոնե դիաֆրագմաները, ուժեղացման ոչ ենթակասյուները։ Թե ինչու են խախտումներն այսքան շատ, կառուցապատող ընկերության ներկայացուցիչը դժվարանում է պատասխանել, կարճ է խոսում։ Պատճառը չեմ կարող ասեմ, միգուցե աշխատողների դերությունները լինի, բայց խոստանում ենք շուրջ ժամկետով մեր հաշվին վերակառուցում։ Խանգարել է նաև եղանակը, ձմեռն այս տարածաշրջանում 3-ի փոխարեն 7 ամիս է տևում, շարունակում է աշխղեկը։ Քաղաքաշինության կոմիտեի ներկայացուցիչը հավելում է նաև, որ շինարարը խախտումների համար տուգանվել է։ Քաղաքաշինության կոմիտեն հակված չէ թերություններով շարունակելու այս կազմակերպության հետ աշխատանքը, սա վերջին հնարավորությունն է տրվում կազմակերպությանը իրականացնել աշխատանքները ըստ պահանջված, ըստ պայմանագրի, նախև առաջ իրենց կողմից ստանձված պարտականությունների։ Քաղաքաշինության կոմիտեի մոտեցումը հստակ է, որակի հարցում զիջում չի լինելու, անորակ աշխատանք չեն ընդունելու, իսկ քանդման աշխատանքը շինարարը սկսում է շրջայցից անմիջապես հետո։ Շատ ջրեքի միջնակարգ դպրոցը մոդուլային է նախատեսված 144 աշակերտի համար, երկու սենյակ ծառայելու է որպես նախակրթարան։ Ըստ գլխավոր հատակագծի նախատեսված է սպորտային հրապարակ, վասքուղի, ջերմոց, դպրոցը կունենա արևային մարտկոցներ, տրանսֆորմատորային ենթակայան։ Ծրագրի ընդհանուր արժեքը ներառյալ ապաստարանի կառուցումը կազմում է 647.7 միլիոն դրամ, մինչև օրս փաստացի կատարված աշխատանքի համար վճարվել է 255.2 միլիոն դրամ։ Եթե նոր խախտումներ չլինի, նախատեսվում է դպրոցը շահագործման հանձնել 2025-ի առաջին կիսամյակում։ Մուշեղի Սախանյան, Արման Թովմասյան, Լուրեր։